Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, ինչպես ամեն շաբաթ երեկո միանանք ու եթերով խոսելով կարևոր այժմիական հարցեր, հավասիկ վիճարնագենք մեր հաղորդաշարը այսօր։ Նախ կշնորհավորեմ բոլորին նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, առաջի շոնը այս տարվա եւ հույսով ենք, որ այս տարի կգան բավական բարիքներ Տիրոջ կողմեն։ Ուրեմն շատ չի երգանցնելով, պիտի մեկ հայտարարություն մնեմ, առաջ որ մեր հաղորդումին շարունակենք, ավելի ճիշտ է։ Պիտի հայտարարություն մնեմ, որ այս երեքշաբթի օրը պիտի սկսեմ նոր հաղորդումը ICFN channel-ն, հոգևորական միտքերով ICFN-ի միջեն պիտի երեկոյան ժամը 7-ին 8-ը, երեքշաբթի, ուրեմն ամեն երեքշաբթի ICFN station-ն պիտի ունենամ հաղորդումը ժամը 7-ից 8-ը, ամեն երեքշաբթի իրիկուն Pacific Time, այսինքն մեր ժամով։ Ուրեմն շատ չի երգանցնեմ, քիչ վերջ եւս կշարունակեմ այդ հայտարարությունները անելը։ Գուզեմ մեմ եւս հիշեցնել Rehabilitation Center-ի կորզունությունը կշարունակվի։ Մեր ադրեսն է 740 East Wilson, Glendale, California։ Անոնք որ լսած են ասկի առաջ մեզ, գիտեմ բոլորը լսած եք նարկոտիկներու վերաբերյալ տարբեր outpatient պրոգրամներով վերաբերյալ կնակերացանել եւ ապա ստանալ օգնություն։ Եվ շնորհակալություն կհայտնենք այս տարվա մեր սպոնսորներին Հակոբ Թրնի Փաստապան, իրավապան Հակոբ Բալթայանեն, Վասիկ Իրթիվը, անոնք որ իրավապանական գործերու criminal կամ civil գործերով խնդիր ունին կրնան հերացանել, իսկ GM Design կտեսնակ իրենց թիվը modern design, անոնք որ շենքերու գուզեն գարուսնել modern design-երով կրնան հերացանել Greg-ին։ Ուրեմն անցնենք մեր այսօրվա մեր հայդակրին խոսելով մեմ եւս կարևոր նյութի մասին, որ գնալ այսօր քիչ մանկներով բիսեն controversial է, debatable դարբերակներով շատ կարևոր նյութ մնե, որ բոլորս պետք է մտիգնենք եւ հասկանանք, ունենք մեր մեջ հյուրը Արա Փապյանը, որ գլխավոր հեղինակն է arbitral of the president of the Wilson United States arbitral քրողը եւ Քարդեսյան արչով Wilson-ի իրավարար վիճրի, որ Wilson-ը president Wilson-ի դված իրավունքները Քարդեսները Արեմդյան Հայաստանի վերաբերյալ։ Իսկ մյուս կողմը ունենք մենք հյուրը բարոն Արամ Մգրճյանը, Արեմդյան Հայաստանի վտարանի կառավարության արտաքին գործերու հանձնախմբի ղեկավար։ Ուրեմն բարի եկած եք երկուքդ այս հայտակրի մեջ մեևս այս կարևոր նյութի եւ նոր դարվա շեմի սկզբին կարևոր նյութի մասին խոսելով։ Նախ շնորհակալություն կհայտնեմ, որ ձեր ժամանակը տվիք եւ եկաք մեր հայտակրի մեջ։ Ուրեմն իմ հարցումս պիտի սկսվի բարոն Փապյանեն, որ շատ կարևոր հարցումները մեկն է, որ բոլոր մեր ասկի զավակները այսօր կհարցնեն, որ այսպես ենք սպիրկայությունը այսօր կհարցնի եւ սպասված է այդ հարցով։ Առաջի հարցումը այս է, որ այո շիրակ է, որ այս քրկույկը փաստացի օրեն գրեցիք, որ այդ հողերը արեմդահայերուն կպատկանի, հայերուն կպատկանի եւ այդ հողադարածները մեր բոլորին կպատկանին։ Բայց միսկոմեն այսօրվա Հայաստանի պետությունը շուզեր որ ընտրացել այս իրականությանը։ Ինչպես պետք է իրականացվի այս հարցը, բարոն Փապյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ես շնորհավորում եմ ձեզ եւ հեռուստադիտողների ամանոր եւ ծնունդը եւ մաղթում եմ, որ գալիք տարին բոլորիս համար լինի ավելի հաջող եւ նաեւ ընտանեկան ակնթարթի արժանիք։ Հիմա անդրադառնալով ում հարցին։ Տեսեք, ընդհանրապես պետությունների միջև արկա դեջերը կարող են լուծվել 4 ճանապարհով կամ դրանց համատեղմամբ։ Առաջինը՝ ռազմական, քաղաքական, տնտեսական եւ իրավական։ Հիմա եթե մենք հարցը վերլուծենք, ստապ վերլուծենք ոչ թե ցանկություններով, այլ հաշվի առնելով իրողություններ, ակնհայտ է, որ Հայաստան-Թուրքիա հավասարակշռության մեջ Հայաստանը երբևէ չի գտնա ուղղակիորեն ռազմական, տնտեսական կամ քաղաքական առումով այնպիսի ճնշում գործադրել Թուրքիայի վրա, որպեսզի վերջինը ասենք վերադարձնի հայկական հողերը։ Հետևաբար միակ իրատեսական ճանապարհը մնում է իրավական ճանապարհը։ Ինչու ես ընտրացել իրավական ճանապարհը, որտեղ այստեղ մենք ունենք մեծ առավելություն, արդեն խոսեցինք Ուդրովցի իրավարար միջոցով։ Հիմա
Այնուհանդերձ էլի միայն, այսինքն իրավարարվեցնով կամ միայն իրավունքով հարցը ուզել չի լինի, բայց որպեսզի մենք կարողանանք այս փաստաթուղթը մտցնել իրական քաղաքականության մեջ, առաջի փուլում մենք պիտի հասնենք նրան, որ այս իրավարար վճռի օրինականությունը, վավերականությունը մեկ անգամ ևս վերահաստատվի, ոչ թե վերահաստատվի այն առումով, որ կասկած կա, որ այդ վավերական է թե անկասկած է, պարզապես այն վաղուց մոռացված փաստաթուղթ է եւ քաղաքական առումով դուրս ամրված կյանքից։ Հիմա Հայաստանի, այո, ցավոք սրտի Հայաստանի իշխանությունները այս հարցը չեն հետապնդում, չեն հետամտում տարբեր քաղաքական պատճառներով։ Ինչ պիտի անի Սփյուռքը։ Սփյուռքը շարունակում է իր պայքարը քաղաքական դաշտում, պիտի շարունակի, բայց նաև պիտի կենտրոնանա ավելի իրավական հարցերի վրա, որտեղ ի վերջո այս մեր իրավունքների մասին քչերը գիտեն, անգամ հայերը իրենք մոռացել են։ Դրա համար զուգահեռաբար պիտի մեր իրավունքների իրավական փաթեթը հնարավորինս տարածվի, ենթարկվի փորձագիտական քննության, ինչպես նաև պիտի Հայաստանի իշխանությունների վրա ճնշում բանեցվի։ Շատերն ասում են չի անում Հայաստանի իշխանությունները, իսկ Սփյուռքը քանի անգամ պահանջներ է Հայաստանի իշխանությունների առջև եւ Հայաստանի իշխանությունը ասելա ոչ։ Ես հիշում եմ, երբ որ Ցյուրիխյան արձանագրությունները ստորագրեց Հայաստանի իշխանությունները եւ Սփյուռքը դեմ էր դրան, դեմ էր մի կետով։ Իմ կարծիքով ամենեն թույլ կետով, այն էր, որ այդտեղ ենթահանձնաժողով պիտի ստեղծվեր ցեղասպանության վերաբերյալ, Սփյուռքը ցույցեր հրավ, Սփյուռքը բողոքեց, Հայաստանի իշխանություններն էլ տեղի տվեցին։ Պիտի Սփյուռքը պահանջի, որ Հայաստանի իշխանությունները մի բան անեն, եթե չպահանջի, բնականաբար չեն անի։ Բարոն Պապյան, շատ կարևոր հարցադրումը տրիք մեր արջև, որ Սփյուռքը կամ հայ ժողովուրդը, հայ ազգը երբ պահանջեց, Բարոն Սարգսյանը, նախագահ Սարգսյանը ընդամենը մի քանի տարիներ առաջ հայտարարեց, մենք ոչ մեկ պահանջ չունենք Թուրքիայից եւ երիտասարդության վրա հաջորդ սերունդներուն վրա տրված հարցը, գուզեին որ պատասխանեք այդ հարցը, ապա դիտանցին Բարոն Մկրտչյանին իր կարծիքը առնեմադոր վերաբերյալ։ Գիտեք, ոչ միայն Սարգսյանը, պիտի ասել, որ բոլոր երեք նախագահներն են նման հայտարարություն արել են, Քոչարյանն ավելի իհարկե, ամբողջ է, բայց նորից։ Քոչարյանի ժամանակ, քանի որ ես պաշտոնյա եմ եղել, ես գիտեմ, մենք ձևակերպում ենք հետևյալ ձևով, որ հողային պահանջատիրությունը ներկայումս մեր օրակարգում չի, որը բաց էր թողում որոշակի հնարավորություններ, որովհետև միշտ կարելի էր ասել, որ օրակարգը փոխվել է։ Բայց այսուհանդերձ ասենք որևէ մի պահանջ չի դրված։ Նորից եմ կրկնում, իշխանությունները ցանկացած իշխանություն լուծում են առ 5 տարվա հարց, ընտրությունից ընտրություն, իշխանությունը լուծում է իշխանության հարց, իշխանությունը չի լուծում ազգային հարց, իշխանությունը լուծում է իր քաղաքացիների անվտանգության, տնտեսական բարեկեցության հարցը։ Ազգային հարցերը պիտի առաջին հերթին, ասենք, ազգային կառույցները առաջ մղեն եւ վստահ են, որտեղ նկատել են, ոչ թե վստահ եմ, այլ իմ փորձը ցույց է տալիս, հենց ճնշումը բարձրանում է, վերաբերմունքը այս հարցի նկատմամբ դրականորեն փոխվում է։ Հենց ճնշումը թուլանում է, ընդհանրապես իշխանությունները հետ են կանգնում սրանից։ Բարոն Մկրտչյան, ես ցեզի նույն հարցում բիդի դա է, շատ կարևոր է, որ ցեր կարծիքը առնենք, վերջի Արևմտյան Հայաստանի վտարանքի կառավարությունը պահանջադեր է որպես արևմտահայեր եւ որպես Արևմտյան Հայաստանի պահանջադերեր։ Գուզեի ցեր պատասխանատակ գիտնալով հանդերձ, որ այսօրվա Հայաստանի պետությունը contract ստորագրեց Ռուսաստանի հետ եւ կարծես թե իրեն փանդարգության մեջ դրավ։ Շնորհակալություն, ես նույնպես շնորհավորում եմ մեր ազգակիցների նոր տարին, Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ, որ նոր տարում իրականանա մեր բոլորի ամենաբարձրագույն երազանքը ունենալ մեծ, հզոր, միասնական, մեկ հայրենիք, որը քարտեզի վրա հնչեցնում է որպես Հայաստան։ Ընդհանուր առմամբ կիսում եմ պարոն Արա Պապյանի մոտեցումները, այստեղ մենք դիրքորոշումներ պետք է ունենք եւ հստակեցնենք այն ինչ որ ներկայացնում Արա Պապյան, դա քաղաքական դիրքորոշում է, պետական գործ չի դիրքորոշում է
Ես ինձ աշխատանքների մեջ ավելի շատ տեսնում եմ ազգային ազատագրական շարժման ակունքների մոտ կանգնած անձնավորություն եւ ինձ համար հստակ տարանջատում կա պետություն եւ ազգային շահ, պետական շահ եւ ազգային շահ։ Հայաստանի Հանրապետության պետության այսօրվա շահը եւ հայ ժողովրդի շահը կարծես թե չեն համատեղվում։ Եվ գոնե նվազագույնը վերջին 23 տարվա ինքնիշխան պետություն ունենալու մեջ ազգային շահի գերակայությունը նվազագույնի է հասցված իմ կարծիքով։ Հետևաբար հասկանալով հայ ժողովրդի բուն հիմնախնդիրը կերտել միասնական պետություն մեկ հայրենիքի շրջանակներում մնում է ոչ թե չիրագործված, նույնիսկ չդրված ազգային քննության համար կամ չի ներկայացված համայն ազգությանը քննություն քննարկելու համար։ Քննարկման թեման շրջանառության մեջ դրեց պարոն Արապապյանը իր աշխատանքով հանրությանը փորձելով ուղղորդել իրավական դաշտ եւ ես դա ճիշտ եմ համարում, նույնքան նաեւ ճիշտ եմ համարում ազգային թևի վարած քաղաքականությունը, որը տվյալ դեպքում Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունն է առաջադրում, առանց կուսակցական թևի ներկայության, կարևոր եմ համարում այստեղ շեշտել, որ հասկանալով, գիտակցելով հայ ժողովրդի վերջի գոնե 90 տարվա աշխատանքը ազգային հողի վրա, կուսակցությունների վարած քաղաքականությունը, որոնք մեծապես նպաստեցին, որպեսզի մենք ձևավորենք վտարանդի կառավարությունը, ինչ եմ այսպես ասում, քանի որ նրանց չիրագործած, չիրականացրած բացի արդյունքում է ձևավորված վտարանդի կառավարություն, որը կոնկրետ ազգային խնդիրներ պետք է լուծի եւ այն ինչ որ հնչեցրեց Պապյանը, սփյուռքը պետք է կարողանա ինքնակազմակերպվի ազգային հողի վրա։ Այո։ Եվ այս հարթության վրա մենք 3 խնդիր պետք է լուծենք. ազգային ազատագրական շարժման ամրապնդում, Արևմտյան Հայաստանի տարածքներում ապրող հայության իրավունքների պաշտպանություն եւ վերականգնում, կրկնում եմ, տարածքների վրա ապրող, այսինքն դրանք հայերեն, ծպտյալ, թուրքախոս, քրդախոս եւ արտերկրում ապրող հայության հանրության իրավունքի կիրարկում ազգային շարժիչ կողմերի միջոցով։ Այսքանն այս բանը, շնորհակալություն։ Շատ բարի, ուրեմն ես գուզեի մեմ եւս սկալ բարոն Պապյանին հարցումով, որ բարոն Պապյան, դուք վերջի գսեք, սպիրկը պետք է ունենա բահանջադեր մարմինը, որ այս հարցերով կսպասվի։ Գտնա քիչ մանրամասացնել հարցը, որով սպասված է բարի հետևեն, վերջի շատ բարերու հետևեն մեկը եղած է ցեղասպանություն, բայց իրավացի չենք տեսնար այդ մարմինը, որ բահանջադեր բիդելար այս իրարավարվիջրի Արևմտյան Հայաստանի, գիտնալով հանդերձ, որ Արևմտյան Հայաստանը ինքը հիմքի եղած է Արևելյան Հայաստանի դարածները ստանալու, գուզեի ձեր կարծիքը առնել։ Գիտեք, ես ասի, որ պիտի սփյուռքը ավելի Հայաստանի իշխանությունների նկատմամբ ունի պահանջադեր այն առումով, որ պահանջի, որպեսզի Հայաստանի իշխանությունները քայլեր ձեռնարկեն, գոնե առնվազն չվնասեն, որովհետև տեսեք, վերջի տարիների ընթացքում մենք 2 քայլ տեսանք Հայաստանի իշխանությունների կողմից, որ էապես վնասեցին մեր պահանջատիրությանը։ Մեկը դա Ցյուրիխյան արձանագրություններն է, որտեղ հստակորեն նշված է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Հայաստան-Թուրքիա սահմանը, իսկ եթե վավերացվի այդ արձանագրությունը, նշանակում է Հայաստանը պետականորեն հրաժարվում է իր տարածքներից, այսինքն ոչ միայն չի բարձրացնում այդ հարցը, այլ նաև հրաժարվում է։ Սա խիստ վտանգավոր է եւ այսօր մենք մոռացան ենք տվել, թե ամեն պահի այն կարող է վավերացվել։ Երկրորդը դա մաքսային միության հնարավոր անդամակցությունն է Հայաստանում, որը դարձյալ մեծապես կարող է վնասի Հայաստանի Հանրապետության իրավունքներին, այսինքն պահանջատիրության, ինչու շատ բարձ պատճառով, որովհետև այն որևէ տնտեսական, քաղաքական, ռազմական առավելություն չի բերելու Հայաստանին, բայց Հայաստանի հզորացումը ընկալվելու է որպես Ռուսաստանի հզորացում։
Եվ հենց այդ պահին, երբ որ այդ ընկալումը եղավ, աշխարհի բոլոր ժողովուրդները դեմ են լինել։ Այսօր շատերն ասում են ինչու սկսեց արևմուտքը քեմալականներին օգնել։ Հա որովհետև քեմալականները միակ ուժն էին, որ կարող էին կանխել բոլշևիզմի թափանցումը դեպի միջին արևելք։ Դրա համար էլ օգնեց արևմուտքը, որովհետև բոլշևիզմը չգնա միջին արևելքը, որտեղ բոլշևիզմը ավելի կարևոր է։ Հիմա մենք այստեղ նույն վիճակը ունենք, բայց այսուհանդերձ ես գտնում եմ, որ Սփյուռքը ամեն հնարավոր միջոցներով հարցը պիտի բարձրացնի, բայց ոչ թե ցեղասպանության ճանաչման։ Այո։ Գիտեք, կարծում եմ 91 թվականից առ այսօր ժամկետանց այդ ծրագիրը դառել։ Մինչև 91 թվականը կարևոր էր, որտեղ չկար անկախ Հայաստան, հետևաբար չկար այն պետությունը, որին տրված էր այդ հողերը, եւ ցեղասպանության ճանաչումը ստեղծան միակ հնարավոր ճանապարհն է, ոչ թե ճիշտ ճանապարհն է, այլ միակ հնարավոր։ Բայց ներկայումս ծախսել հսկայական մարդկային ուժ, ժամանակ եւ փող ցեղասպանության ճանաչման վրա, ես մի տեսակ չեմ հասկանում ինչի համար, որտեղ ես վստահորեն կարող եմ ասել, եթե ամբողջ աշխարհը ճանաչի ցեղասպանությունը, ներառյալ նաեւ Թուրքիան, դեռևս սա չի նշանակում, որ այդտեղից բխելու է հատուցումներ, ինչ որ որևէ մի բան մեզ պիտի հետ վերաթափվեն։ Նման պարտավորություններ չկան իրար հետ կապված։ Հետևաբար, ամփոփելով ասեմ, ես կարծում եմ, Սփյուռքը ավելի հստակ պիտի շեշտադրումները դնե պահանջատիրության վրա, հողային պահանջատիրության վրա, ինքը քաղաքական դաշտում հանդես գալու, որտեղ իրավական առումով ստեղծան չի կարող, բայց նաև պահանջելով Հայաստանից, որտեղ եթե Հայաստան ինչպես հայտարարումը համայն հայության հայրենիքն է, եւ եթե Հայաստանը հայկական պետություն է, ուրեմն պիտի դա անի։ Իսկ եթե Հայաստանը պարզապես պետություն է, որ խնդիր է դրել իր քաղաքացիների, ասենք, չգիտեմ, փողոցների ասֆալտի հարցը, ջերմուղի հարցը կամ փոյուղու հարցը, այդ դեպքում պետականություն պետք չի այլ ժողովրդին, որտեղ նման խնդիրները լուծում են նաև այլ վարչական միավորներ եւ ցավոք սրտի, քան ոնց որ ամերիկացին ասում, չէ, use it or lose it։ Այսինքն, քանի որ մենք 20 տարի մեր պետությունը չօգտագործեցինք որպես պետություն, այսինքն չդրեցինք պետական հարց, այլ դրեցինք զուտ կենցաղային հարցեր, հետեւաբար մենք այսօր կանգնացենք պետականության կորուստի առջև, որովհետեւ այն ֆունկցիաները, որը կատարում է այսօրվա Հայաստանի Հանրապետությունը, բնավ դա պետական ֆունկցիաներ չեն։ Այսքանը։ Շատ լավ, ուրեմն այդ հարցին գուզեմ մեկ հարց մնալ ավելցնել, որովհետեւ որ Սփյուռքը պետք է բարդատրի կամ ներկայացնի Հայաստանի պետությանը այդ հարցը։ Իսկ հիմա հիմնված է Արևմտյան Հայաստանի վտանգի կառավարությունը, որ արդեն parlamenti ընդրությունները եղավ եւ արդեն parlamento ստեղծվեցավ եւ ավասիկ ներկայացուցիչը արտաքին գործերու հանձնախումբի ղեկավարը մեր հետն է, ինչպես որ գուզուրուցեք հետը։ Իսկ այդ կառավարությունը չի կարող ներկայացնել Հայաստանի պետությանը արդյոք։ Այսինքն ներկայիս Հայաստանի Հանրապետության նկատմամբ պահանջ ներկայացնել, թե ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը։ Չէ, ներկայիս ջնշել եւ ներկայացնել Հայաստանի պետությանը, որ այս հարցին պիտի մասնակցեք։ Դե եթե, նայեք, այդ արդեն ձեր որոշելիքն է։ Եթե Սփյուռքը կորոշի ինչ որ մի կառույցի տալիս այդ դիասոնությունները, ձեր իրավունքն է, դա կլինի վտարանդի կառավարություն կկոչվի, թե այլ ձև կկոչվի, էական չի։ Սփյուռքը պիտի որոշի, արդյոք կա նման մի կազմակերպություն, որ կարող է հանդես գալ բոլոր սփյուռքահայերի անունից։ Ցավոք սրտի ես ինչքան նկատում եմ, Սփյուռքի մեջ նման միասնականություն չկա, որ մի որևէ կառույց կարողանա ներկայացնել համայն հայությանը Սփյուռքում ապրող։ Ադի շատ ճիշտ է, այդպիսի մարմին մեջի գա համախմբված, բայց վերջի վերջո գտեսնանք ներքին խնդիրներն ալ Հայաստանի եւ այդ տարբեր opposition-ները colorful, վերջի վերջո ես կհասկանամ ինչ կսեք, բայց ես կուզեի առնել կարծիքը բարոն Մկրտչյանին։ Բարոն Մկրտչյան։ Այո, խնդրում եմ կապված ընդհանրապես մոտեցումներ ես ամենասկզբից հստակեցրեցի, ես կամ մենք ներկայացնում ենք ազգային թևը, հետևաբար քաղաքականության մեջ պետականակերտման խնդրու հետ առնչվող ցանկացած հարց
դիտարկում են որպես միայն պետության իրավունք։ Ազգային հողի վրա հնչեցնելով պետություն ունենալու իրավունքը, դա արդեն իրավունքի նվազագույն հնչեցումն է։ Իսկ սփյուռքյան կառույցների ողջ պատմությունը կարծեմ պարոն Պապյանն էլ է հայտնի, մենք բոլորս գիտենք, բայց ուղղակի վազելով անցնենք այդ խնդիրներից վրայով։ 1943 թվականից մինչև 1947 թվականը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, մասնավորապես նաև խորհրդային միության տարածքում ձևավորվում էին մի շարք ազգային կառույցներ, որոնց նպատակն էր հայոց պահանջատիրության խնդիրը բարձրացնել եւ այն փոխանցել խորհրդային միությանը, որպեսզի նա դառնար Վիլսոնյան տարածքի կամ արևմտյան Հայաստանի տերը, միացնելով այն խորհրդային միությանը, որը բնականաբար չստացվեց եւ 1947 թվականին, եթե չեմ սխալվում, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էլչինսոնն էր, եթե չեմ սխալվում, հայտարարեց այն չափով, ինչ չափով որ կուժեղանա խորհրդային միությունը, Հայաստանը այն չափով կմեծանա խորհրդային միությունը, կուժեղանա եւ բնականաբար կուժեղանա Միացյալ Նահանգների թշնամին։ Հետևաբար կրկնելով նույն սխալը, կարծում ֆանտաստիկ անիմաստություն կլինի եւ շրջանցելով կամ փորձելով դիմագրավելու այդ սխալներին մենք անում ենք մեկ քայլ։ Ձևավորել ենք վտարանդի կառավարություն խորապես գիտակցելով բառակապակցության ողջ ներքին դիվանագիտական իրավական պարունակությունը։ Այլ խնդիր է դա մեզ ինչ կտա, այլ խնդիր է, բայց հարաբերվելու համար, ինչպես Հայաստանի Հանրապետության հետ, ինչպես նաև շահագրգիռ եւ ոչ շահագրգիռ կողմերի հետ, մենք կարող ենք մեր իրավունքը ներկայացնել նույնիսկ որպես չճանաչված պետություն, այդ թվում Հայաստանի Հանրապետության հետ հարաբերվելու ժամանակ, որտեղ պահանջ ենք ներկայացնում, իրավունքի մասին է խոսքը գնում, ոչ թե ցանկությունների, ժողովուրդը, հայ ժողովուրդը, որը որ ապրում է երկրից դուրս հանգամանքների բերումով ցավալի իրավունք ունի, ինչպես պահանջելու, այնպես էլ չպահանջելու։ Մենք ընտրում ենք պահանջելու մեր իրավունքը, որովհետև առաջնորդում ենք մեր աշխատանքը։ Տվյալ դեպքում նորից կրկնում եմ, ճանապարհը, որ առաջարկում է պարոն Պապյանը, իրավունքի հարթության վրա ընդունելի է, դա ճիշտ է, բայց ազգային թևը չպետք է նստի ձեռքերը ծալած։ Սա համարում եմ ֆունդամենտալ ապագան կերտելու համար, պետությունը կերտելու համար։ Առանց ազգային թևի ամեն ինչ կործանվի, հիշենք Արցախյան ազատագրական պատերազմը, ինչպես սովետական միությունը հնարավոր բոլոր միջոցներով զրկում էր ազգային թևին զինվելու եւ պաշտպանելու Արցախը։ Բոլորս մասնակից ենք եւ հիշում ենք բահերով եւ որսորդական ռացաններով էր գնում պայքարը։ Դրանից էլ էին զրկում։ Ունենալով այդ հսկայածավալ փորձը ազգային թևն այսօր իրավունք չունի հանդես չգալու, եթե հանդես է գալիս, ապա առավելագույն իրավունքի հարթության վրա։ Շնորհակալություն։ Ուրեմն գարձեմ պարոն Արմենյան հարցում ունի, խոսքը սիրեմ իտամ։ Այո, հարցումը սկուզեի ուղղել Իրավակետ Արաբաբյանին, քիչ առաջ որ նշեց սփյուռքահայությունը ընդհանուր զանգվածային համերաշխությունը չունի, գազագերբված չէ, բայց ճիշտ է այդ մեկը վերջին 90, ասենք 95-96 տարիներու ընթացքին այդպես եղած է, սակայն արդյոք ներկա Արևմտյան Հայաստանի կառավարությունը, որը ինքն իր մեջ կընդգրկե 41 տարբեր երկիրների ազգային հայրենասեր հայեր, ազգայիններ եւ տարբեր գուսակցություններու, տարբեր համայնքներու, տարբեր հարանվանություններու եւ տարբեր երկիրների ներկայացված միությունն է։ Արդյոք այս սփյուռքահայության մեջ այս ուժը, այս կազմակերպությունը, այս ասենք զանգվածային Արևմտյան Հայաստանի կառավարությունը բավարար չէ սփյուռքը ներկայացնելու, արդյոք այդքի ավելի հսկա, ավելի զանգվածային կազմակերպված ինչ ուժ կգործեք, որ պիտի որ ներկայացնե Արևմտյան Հայաստանի բանջարդիրությունը։ Գիտեք, ես կարծում եմ, սա միակ կազմակերպությունը չի, որ իր մեջ միավորում է 40-50 եւ ավելի երկրների ներկայացուցիչներ։ Սփյուռքում տարբեր կազմակերպություններ նման շատ կան։ Դրա համար եկեք հարցը բաժանենք երկու հարթության։ Մեկը ներհայկական հարթություն։ Ներհայկական հարթությունը այն է, որ հայերի որոշելիքն է, ով պիտի լինի որպես ներկայացական մարմին։ Հիմա հարցրեք մյուս կազմակերպություններին, որտեղ ես հարցրել եմ, շատ կազմակերպություններ կա, որ չեն ընդունում, որտեղ ասում են մենք շատ ավելի հզոր
շատ ավելի մարդաշատ, շատ ավելի կազմակերպված, շատ ավելի ֆինանսական միջոցներ ունեցող եւ շատ ավելի լավ կարող ենք այս հարցը ներկայացնել եւ ասում են մենք ենք ներկայացնել։ Ես նախորդ անգամ էլ կրկնեցի, որ ես ճանաչում եմ առնվազն 3 կա Արևմտյան Հայաստան բառակապակցությունի մեջ ունեցող կազմակերպություններ Մոսկվայում, Փարիզում եւ Լոս Անջելեսում։ Հետևաբար կաղաղը կարա ստեղծի 4-ը եւ 5-ը։ Մի բան պիտի հստակ լինի, որ կազմակերպության անունը չի, որ որոշում է կազմակերպության կարգավիճակը։ Բոլոր այդ կազմակերպություններն են, դրանք ոչ կառավարական մարմիններ են, անուններն են տարբեր։ Հետևաբար իրավական, հիմա արդեն գանք մյուս հարթությանը, դրանք իրավական հարթություն։ Իրավական հարթության վրա, միջպետական հարաբերությունների հարթության վրա, բնականաբար որևէ պետություն չի մտնի հարաբերությունների հետ, ոչ հասարակական կազմակերպությունների հետ, հավասարը հավասարի հետ։ Այո, կմտնի, կխոսան որպես հասարակական կազմակերպության հետ եւ լավ է, ես դեմ չեմ նրան, ինչքան շատ հայկական կազմակերպություններ բարձրացնեն հողային պահանջատիրության հարցը, լավ է, բայց մենք պիտի հստակ հասկանանք, որ ի վերջո միակ կազմակերպությունը, որ իրավունք ունի հանդես գալ միջազգային իրավունքի տեսակետից հողային պահանջատիրության այդ կազմակերպությունը Հայաստանի Հանրապետությունն է, ուզենք թե չուզենք, դա է իրականությունը, չկա որևէ կազմակերպություն եւ չի կարող լինել որևէ այլ կազմակերպություն։ Դրա համար ես նորից եմ կրկնում, քաղաքական դաշտում պիտի պայքարը շարունակվի, բայց դա պիտի նաեւ ուղղված լինի այն բանին, որ մենք որպես պետություն հանդես գանք մեր իրավունքների հետապնդող, որտեղ ինչու, ես ինչ եմ սկսել այս հարցում զբաղվել, ոչ թե նրա համար, որ չգիտեմ, ուրիշ գործ չուներ, ոչ, որտեղ ինձ համար այն ժամանակ ակնհայտ էր, Հայաստանի Հանրապետությունը կամ կարող է գոյություն ունենալ մեծ ու հզոր, կամ գոյություն չի ունենա, եւ փորձը ցավոք սրտի տալիս, որ իմ կանխատեսումը ճիշտ էր, որովհետեւ այսօր մենք ամեն ինչ տվել ենք ռուսներին, հերթով տալիս ենք, ասում ենք դե այլ դրանք չունենք, բայց ես էլ եմ ասում, որ եթե մենք այդ հարցերը չլուծենք, այլ դրանք չենք ունենա, եւ կգանք ի վերջո դրան։ Դրա համար պայքարը պետք է շարունակել, լինի Արևմտյան Հայաստանի վտարանդի կազմակերպություն կոչվի, չգիտեմ, կառավարություն կոչվի, հայդատ կոչվի, ռամկավարները, հնչակները, մյուս ամեն մեկը անհատ մարդիկ, բայց ես նորից եմ կրկնում, ցավոք սրտի այսօր ես ինչքան նկատում եմ, Սփյուռքի հարցը միասնականությունը չի, երբեք էլ միասնական չի կարող լինի, չկա որևէ ազգ, որ միասնական լինի, դրանք հեքիաթներ են, մտածող մարդիկ տարբեր ձևի են մտածում, Հայաստանում էլ նույնպես, բայց խնդիրը հետևյալն է, ասում եմ, մենք կարող ենք չունենալ նույն հայացքները, բայց կարող ենք նայել նույն ուղղությամբ, այս ուղղությամբ նայելն է, եւ այսօր իմ ասածը սա է, պետք է հնարավորինս կիզակետ դարձնել հողային պահանջատիրության հարցը, մնացած բոլոր պայքարները արդեն ժամկետ անց են եւ անհեռանկար են։ Շատ բարի, իսկ ես գրնամ ավելցնել մեկ խոսքը, որ հողային պահանջները դժբախտաբար մինչև այսօրս թերևս չեն ներկայացված որևէ մեկ մարմնի, առաջի անգամը լալով այս նոր ստեղծված կառավարությունն է, որ կպահանջի, որ մինչև այսօր ցեղասպանության հարցերը թրված են առջևը, որ դեսած ենք ոչ մի լուծումի չի ասած, սենատը ըսել է պիտի ընդունենք, նախագահը ըսել է պիտի ընդունենք, մինչև վերջի վարքան միտքը փոխած է, մեզ միշտ խախտուցած են, իսկ իմ հասկացողությամբ եւ իմ անձնական հավատամքով որպես հայ ես պահանջատեր եմ, եթե Հայաստանի պետությունը պիտի չի մասնակցի այդ պահանջատիրությանը, ես հայ ծնված եմ եւ իմ բարդականությունն է եւ ամեն մեկ հայի բարդականությունն է, որ այդ պետությունը մեզ կպատկանի։ Պետությունը վերջապես ասկի անհատներեն կփոխանա եւ ասկի անհատներն են, որ որոշեն իրենց աբական եւ իրենց աբակա պահանջատիրությունը։ Ուրեմն այս ասելով բարոն Մկրտչյան, ես ցեզի իմ հարցումս պիտի դամ, ծեր կարծիքը այս խոսքի վրա եղած է այս չափ տարիները դեսած ենք գազագերբություններ, խումբակներ, խումբեր, որոնք պահանջատեր չեն եղած այս իրականությունները, որ մեզ դրված է, մեր իրավունքները դրված է, երբևիցե մենք պահանջատեր չենք եղած։ Ձեր կարծիքը կուզեմ քիչ բացատրեք։ Շնորհակալություն, ինչ խոսք, ես ուշադիր լսում էի, այստեղ պետք է մենք նորից անդրադարձ կատարենք դեպի պատմություն եւ նորից վերադառնանք Երկրորդ համաշխարհային պատերազմի վերջին, որտեղ 1946-47 թվականներին ամերիկյան 16 կազմակերպություններ հասարակական, շեշտում եմ լրացնելով պարոն Պապյանի խոսքը եւ միտքը այն մասին, որ
հասարակական որևէ կազմակերպություն միջազգային հարաբերությունների որ ոչինչ չարժի, բացարձակապես իրավունքը կարող է ներկայացնել միայն իրավատերը, այն է պետությունը։ Հետևաբար, մենք խոսում ենք հիմա պետության մասին, սա կարևոր, շատ կարևոր շեշտադրում եմ ես փորձում կատարել, որպեսզի հանրությանը լինի ընկալելի։ Մենք խոսում ենք պետության գործառույթների մասին։ Հիմա ունենալով պատմական փորձը հասարակական կազմակերպությունները որևէ հարաբերությունների մեջ պետությունների հետ չեն կարող հասնել արդյունքի։ Նշեց նաև ռուսական թևի ընկերները, որոնց ես ճանաչում եմ, որոնց հետ շփվել եմ, որոնց հետ 20-25 տարվա կապ կա։ Ես իրենց հետ հարաբերվել եմ ժամանակին, խոսակցությունը եղել է նույնական ձևով, բայց այսօր ի ուրախության մեզ մենք կարողացանք Հայաստանի հայ ժողովրդի համար քաղաքական շրջանառության մեջ դնել վտարանդի տերմինը։ Եթե մենք էլ ոչինչ չանենք, կրկնում եմ, բայց մենք անելու ենք։ Վտարանդի կառավարության եզրույթը դարձավ հայ ժողովրդի քաղաքական մտքի անբաժան մասը։ Հիմա սա այս պահին ինչքան ենք գիտակցում, սա այլ խնդիր է։ Երկրորդը, վտարանդի կառավարությունը հասկանալով իր վրա վերցրած ծավալը Հայաստանի Հանրապետության առջև խնդիր է դնելու։ Սա երկրորդը, որտեղ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ժամանակին Սփյուռքից պահանջում էր, որպեսզի նրանք ունենան ինչ-որ մի կառույց, որ հետ կարողանան հարաբերվել։ Այդ կառույցը չկայացավ։ Կրկնում եմ, կարող են մարդիկ կարծել այստեղից այնքան, որ մեր աշխատանքը ուղղորդվում է ինչ-որ մեկի կողմից, որպեսզի այդ ստերեոտիպները ես ջարդեմ եւ դրանք երբեք կյանքի չկոչվեն, յուրաքանչյուրն ասեմ, ներկայացրեք ձեր ծրագիրը, կիրագործի վտարանդի կառավարությունը։ Եթե որևէ մեկը կարող է որևէ ծրագիր ներկայացնելու, հայտարարում եմ, վտարանդի կառավարությունը այդ ծրագիրը կյանքի կոչի։ Խնդիրը չի վերաբերում փող ունենալուն կամ չունենալու։ Ազգային հողի վրա միշտ կգտնվի 1-2 միլիոնատեր ազգա կենտրոն հայ, որ կտրամադրի այդ փողերը։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես Սփյուռքի միասնականության կամ ոչ միասնականության ժամանակի կորուստ եմ համարում, դրա քննարկումը փաստերը կան, կուսակցությունները կան, եկեղեցին, բոլոր կառույցները կան եւ յուրաքանչյուրը ունի խնդիր լուծելու այն, ինչ որ ինքը լուծել է։ Մենք մեր առջև դրել ենք կոնկրետ խնդիր։ Հանրությանը պատրաստելու, իրագործելու պահանջատիրությունը։ Իրավունքի հարթության վրա, ազգային հողի հարթության վրա, միջազգային քաղաքական հարաբերություններում նաև օգտագործելով Հայաստանի Հանրապետության ներկայությունը քաղաքական միջազգային ասպարեզում օգտագործելով մեր արևմտյան Հայաստանի ձևաչափի մեջ արդեն մակում որպես բնիկ ժողովուրդ գրանցված լինելու իրավունքը։ Ինչ կունենանք դրանից, չգիտեմ, բայց օգտագործել ենք բոլոր այդ լծակները եւ Հայաստանի Հանրապետության հետ կապված Արա Պապյանի դիտարկում իրոք այդպեսին է, կամ կունենանք մեծ միասնական Հայաստան, կամ ոչինչ չենք ունենա։ Հասկանալով նաև սա, այսինքն կամ ունենանք միասին մեծ Հայաստան, կամ ունենանք միասին մեծ Ռուսաստան, փաստորեն ադիգա է։ Ես դեմ եմ մեծ Ռուսաստանի գաղափարին, դա իրենց խնդիրն է։ Իմ խնդիրն է ունենալ միասնական եւ մեծ Հայաստան։ Այն սահմաններով ինչ որ մենք ունեցել ենք, որպեսզի քաղաքական հարթության վրա չլինի ֆիասկո։ Գոնե նվազագույնը մենք հայտարարեցինք Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը իրեն համարում է պահանջատեր այն մասով, ինչ մասով որ Հայաստանի Հանրապետությունը պահանջատեր չէ։ Հայաստանի Հանրապետությունը պահանջատեր իր 28000 քառակուսի կիլոմետրով եւ Արցախով, կարծում եմ այդպես։ Ներառված չի Ջավախքը, ներառված չի Նախիջևանը, ներառված չի Ղարսը, Սարիղամիշը եւ Արևմտյան Հայաստանի 3 վիլայեթները։ Ստիպված գիտակցելով, հասկանալով արել ենք նման հայտարարություն։ Դե ինչքան ինչպիսի հետևանք կունենա, դա էլ էական չեմ համարում։ Հայության համար է արարված առաջի հերթին հայտարարությունը, որ հայը կարողանա իր ողնաշարը ուղղել ազգային հողի վրա եւ ասել, որ կա ազգային մտածող մեկ խումբ, ովքեր հասկանում են ողջ ողբերգությունը եւ փորձում են գոնե այդ քաղաքական քայլերով ուղղորդել առողջ ուժերին, գոնե գտնել այն համակեցությունը, ինչ որ պարոն Պապյանը մշտապես օգտագործում է, որ ես կողմնակիցն եմ, կարողանալ
ուղղել խնդիրը։ Այո։ Ինձ համար հետաքրքիր չէ մեծ հզոր Ռուսաստանը եւ ռուսախոս հայը, ինքս ունեմ ռուսական կրթություն։ Շատ լավ տիրապետում եմ ռուսական մշակույթին, արվեստին, ամեն ինչին։ Ինձ համար հարազատ է իմ մշակույթը։ Դեսնալով բարոն Փափյանին հայտարարությունները կարծեմ թե ձեր միտքին համաձայն են լրիվ, այդ կողմանը չեմ կարծել որ կասկած կա, որ բավականին ես կհետևեմ իր հայտարարությունները, բավականին ասկա նվեր կորձ գնե social media-ի մեջ շնորհակալություն ադոր համար բարոն Փափյան ցեզի գահիտնենք, որով բավականին կհետևենք ձեր կարծիքներուն, ձեր անգլերենով գսեն stance on national issues ձեր գեցվածքը հայացքի վերաբերյալ, Հայաստանի վերականգնման վերաբերյալ եւ ընդհանուր տարածքի եւ այս կորձը որ օրերեք, բայց ես կուզեի մեմ եւս հարցում արցնել, այս կորձը որ ռիկտուկ եւ փաստերը փերիկ մեջ որ միջև ովև մեկ կազմակերպություն, որ այդ կազմակերպություններուն հետ խոսել եք եւ ասել են իրենք հզոր կազմակերպությունները տրամով, բայց այս կորձը չեն գրծածնել փաստորեն, բայց თუ գրի ես կուզեի մեմը բացատրություն տակ ինչպես պիտի կարողանա այս կորձենեությունը իրավական մարմինի մեջ մտնա որ կարողանանք մենք մեր իրավունքները բանջել եւ որ այսօր գտեսնանք արտակախտ մեծ հոսքով դեղի կունենա եւ անիրավ վիճակ կա կուզեի ծեր գարձիկը Գիտեք այսօրվա արտագաղթը եւ ծեր ասած անիրավ վիճակը շատ բանով արձագանքն է 20-ական թվականներուն Հայաստանի հետ տեղի ունեցածի։ Հիմա իհարկե կա corruption կա, վատ կառավարում կա Հայաստանի մեջ, բայց Հայաստանի միակ երկիրը չէ, որ այդպիսին է։ Բայց քանի որ մեր նյութական պայմանները եւ երկրի սահմանները եւ այդ landlocked լինելու հարցը այնքան ազդեցություն ունի մեզ վրա, որ դա սաստկացնում է։ Դրա համար իմ մտայնությունը հետեւյալն էր, որ պատճառը գալիս է դրանից, որ մեզ հայրենազրկեցին, այսինքն մեր երկրի զգալի մասը օկուպացրեց մեր թշնամին։ Այսինքն հիվանդության պատճառը մինչև չբուժենք, հիվանդության հետևանքը չենք կարող։ Շատերն ասում են, որ Հայաստանը նախ պիտի հզորանա, հետո այս հարցը քնի։ Հայաստանը չի կարող նման իրավիճակում երբևէ հզորանա, այսինքն նախ պիտի ինքը մեծանա, որ հզորանա։ Հիմա ես ու տեսական քայլերը անեն, որ ինչ մենք պիտի անենք, որպեսզի հասնենք հաջողության։ Գործնական առումով կլինի թե չէ, դա ուրիշ հարց է։ Ես տեսեք, մենք չկա աշխարհում մի որևէ կառույց, որը կարողանա որոշել իր իրավասության շրջանակների մեջ մտնել, որոշելու համար, թե որ հողը որ պետությանն է պատկանում։ Նման կառույց չկա, բայց կա ՄԱԿ-ի միջազգային դատարանը, որը իրավունք ունի որոշելու ցանկացած իրավական փաստաթղթի, պայմանագրի կարգավիճակը։ Հետևաբար մեր հայցը չպիտի լինի, որ Հայաստանի Հանրապետությունը հողային պահանջներ այդ նկատմամբ, որտեղ դա իր լուծելիք հարցը չի։ Մեր հարցը պիտի լինի հետևյալը, որ կա փաստաթուղթ, տվյալ դեպքում իրավարար վճիռը, որը որոշել է Հայաստան-Թուրքիա սահմանը։ Արդյոք այս փաստաթուղթը այսօր ունի իրավական ուժ, թե ոչ։ Այն բանից հետո, որ մենք ստանանք դրական պահանջ, Հայաստանի Հանրապետությունը պիտի դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որտեղ արդեն նրա լիազորությունների շրջանակի մեջ է կենսագործել ՄԱԿ-ի դատարանի որոշումները, որից եմ կրկնում, խոսքը զուտ իրավական փաստաթղթի կարգավիճակը։ Մենք կարիք չունենք այսօր որոշելու, աշխարհը կարիք չունի որոշելու, որն է հայկական, որը թուրքական։ Դա որոշված է, պարզապես այդ որոշումը։ Անվտանգության խորհուրդը պիտի լուծի այս հարցը, որովհետև անվտանգության խորհուրդը ունի պատասխանատվություն ՄԱԿ-ի կանոնադրության 34-րդ եւ 35-րդ հոդվածների հիման վրա լուծելու շտկելու են բոլոր անիրավությունները, որոնք կարող են բերել պատերազմի։ Սրանք խնդիրներ են, որովհետև այլ ճանապարհ ես չեմ տեսնում։ Պարզապես օրինակի համար, եթե մենք իհարկե մյուս ճանապարհը հետեւյալն է, որ եթե մի օր ինչ-որ Թուրքիան տրոհվի եւ այլն, բայց այստեղ ուրիշ խնդիր կա, անգամ տրոհվելու պարակային մենք իրավական լուծում ունենանք։ Ղարաբաղի հարցը շատ պարզ օրինակ է, չէ՞։ Մենք այսօր ամբողջովին վերահսկում ենք Ղարաբաղը, մենք այդ հարցը լուծել ենք, բայց քանի չկա իրավական վերջնական ձևակերպում, հարցը լուծված չի եւ հարցը քննարկվում է։ Հետևաբար անկախ այն բանից,
ասենք Թուրքիայի հետ Հայաստանի սահմանը ինչ ճանապարհով կլուծվի, իրավական ճանապարհը ի վերջո վերջի, ասենք առաջի եւ վերջի ճանապարհն ամեն ինչի, միջանկյալ ուրիշ հարցա։ Դրա համար այդ ճանապարհն է, որը լրիվ հնարավոր է, եթե մենք իհարկե մեր գործունեություններով արդեն խոսեցինք բան չանենք, չփակենք մեր հնարավորությունները։ Ես միտացնեմ մեկ հերացանի եւ ժողովրդեն մեկ հատ հարցում իրարնենք։ Այո, դուք եթերում եք, հրամեցեք։ Հրամեցեք։ Քիչ մ արագ խոսեք, հրամեցեք։ Հարցս հետևյալն է։ Եթե դիտարկվել է երրորդ տարբերակը, որ Հայաստանի կառավարությունը ճանաչի վտանգի արևմտյան կառավարությանը եւ իրավունք տա նրան ներկայացնելու իրեն պահանջները։ Եվ ինչով դա կարող է ադի, այսինքն այս աշխատանքը լուծելու համար։ Ես պիտի թույլ տամ պատասխանը իրենք տան, ծեր հարցումը այդ էր, որ եթե Հայաստանի կառավարությունը ճանաչի Արևմտյան Հայաստանի վտարանքի կառավարությունը, բարոն Մկրտչյան, ցեզի էր հարցումը ուրեմն։ Շնորհակալություն, հարցումը ես հասկացա, մենք տևականորեն Հայաստանի Հանրապետության հետ այսպես հարաբերությունների մեջ ենք, ես անցյալ անգամ հնչեցրեցի եւ որևէ գաղտնիք չեմ պահում, կան որոշակի հարաբերություններ եւ այդ հարաբերությունները վերջիվերջո տանելու են վտրանի կառավարության ճանաչման ճանապարհին, որտեղ դա ուղղակիորեն կբխի Հայաստանի Հանրապետության շահերից, ինքը իր ուսերից կգցի այն բեռը, որը չի կարողանում տանել։ Սա ընդհանուր այսպես զրույցի շրջանակներում որպես մոտեցում։ Առաջի քայլը ես համարում եմ այն, որ մենք արդեն կանք, երկրորդ քայլը ունենալ ներկայացական կենտրոններ մի շարք երկրներ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում, հուսով եմ, որ այս տարվա մեջ այդ հարցը մենք կլուծենք եւ կարծում եմ, որ ինչու՞ չէ, եթե կճանաչի ավելի լավ, այդ դեպքում ազգային թևը հանգիստ կլինի եւ Հայաստանի Հանրապետությանը կոժանդակի ինչ-ինչ խնդիրներում, նաեւ միջազգային հարթության վրա։ Այսքան շնորհակալություն։ Անցնի մեկ եւս, այո, հրամեցեք։ Հա, պարոն Պետրոս, ես էլ հարցում ուրախ եմ։ Հրամեցեք։ Հրամեցեք։ Ուրեմն հարցը գիտե վտարանի այդ կառավարությունը որ գա։ Տասկան գուսակցում գա, ոչ մեկը չի ջանցնա։ Հայաստանի կառավարությունը չի ջանցնա։ Եվ գարդեն կողորցում է, այս մարդիկ ովքեր են, որ ես պետք է իրենց հարգեմ եւ ջանցնամ։ Ձեր հարցումը այդ ճավ է։ Եվ ուզեմ հա իրենց ջանցնալ, ովքեր են, որ մեր սպյուրքը չի ջանցնալ իրենց, առաջի անգամ է, որ ես շատ ուրախ եմ, որ իրենք գան, որ մենք ավելի իրենց կողքին գնանք, որ իրենք ջանցնալ դան, որ գուսակցություններն ալ կան իրենց կողքը գնան։ Շնորհակալություն։ Կառավարությունն ալ Հայաստանից կան իրենց կողքը գնան, որ մենք սպյուրքահայերս, որ իրենք 3 միլիոն են Հայաստանը, 7 միլիոն տուրսն են սպյուրքը։ Եվ իրենք 7 միլիոն սպյուրքը, որ… Լավ, թույլ տվեք, որ պատասխանենք։ Շնորհակալություն, ձեր հարցումը հասկացանք։ Մենք մոտավորապես 3 ամիս է գխոսենք որ այս հարցով եւ բավականին փաստադրել ենք ովքեր են ինտերնետային գայքերը դված են, բոլոր ինֆորմեյշնները դված են եւ բոլոր քաղաքնիկը չի ասի եւ իրենք ունեցել են մոտավորապես 17-18000 անձնակիցներ, որոնք ընդրության մասնակցել են։ Բիդի թույլ տամ բարոն Մկրտչյանը մեևս քիչ մի փաստադրեք վտարանքի կառավարության մասին սպյուրքի մեջ։ Շնորհակալություն, ուղղակի ամեն անգամ մարդիկ հարցը տալիս են, ես հասկանում եմ, որ հետաքրքիր է։ Մենք ունենք հրճակել ենք վտարանքի կառավարություն, նպատակ ունենք Սպյուրքում ոչ թե վերցնել մեկ կուսակցության կամ մեկի հասանելիք կտորը, այլ աշխատանքը տեղափոխել Արևմտյան Հայաստանի տարածք հնարավոր արագությամբ եւ Արևմտյան Հայաստանի տարածքում կազմակերպել, ինքնակազմակերպել, որը ուղեցույց դառնա Սպյուրքում ապրող հայության համար, ովքեր ցանկանան մասնակցել աշխատանքներով, բարով մասնակցեն, այս պահին ես իմ անձնական զրույցների շրջանակներում ավանդական կուսակցության ղեկավարներին առաջարկել են այս պահին
չմասնակցել մեր աշխատանքներին, քանի որ կուսակցության մասնակցությունը այս պահին գտնում ենք ոչ նպատակահարմար։ Երբ որ կգա այն պահը, երբ որ վտարանդի կառավարությունը իր հիմնական աշխատանքներն ավարտած կլինի, կարծում եմ այդ պահից սկսված կուսակցությունները կարողանան մասնակցել աշխատանքներին։ Այս պահին մենք իրականացնում ենք ազգային ծրագիր, ազգային ծրագիրը ինքը կուսակցական ծրագիր չէ, կուսակցական ծրագրերը իրենք նեղ խմբի շահեր են ներկայացնում, հետևաբար այս պահին նորից ասեմ մենք նպատակար չենք համարում։ Եթե կուսակցությունները ցանկանում են մասնակցել մեր աշխատանքներին, թող մասնակցեն, բայց միայն մասնավոր ծրագրերի շրջանակներում կամ մեկ ծրագրի շրջանակներում, որպեսզի հասկանանք իրար։ Մնացած բոլոր առումներով մեր բաց ենք բոլորի համար, կայքերը հայտնի են, հաղորդաշարը կա, եթե հարցումներ կան, խնդրեմ, էլի պատրաստ ենք պատասխանելու, շնորհակալություն։ Ես կգնամ ավելի մանրամասացնել այդ հարցումը, պատասխանը ավելի ճիշտ է, այս ժողովրդական շարժումն է, ժողովրդին բանջարդիրությունը կներկայացվի, որ մինչև այսօր քանի 90 տարիներ, 98 տարիներ այսպիսի պահանջը չէ դրված, որ շնորհակալ ենք Բարոն Արափապյանին, որ պատրաստած է այս խորունկ քարտեզները, միտքերը, իրավահայտ վճիրները, որ մեզ կպատկանի, եւ այս վճիրները, որ մեզ կպատկանի, երբևիցե չի ներկայացված բարձր մարմիններուն, որ մեզ դրված է եւ դարբեր երկիրներու կողմանը ստորագրված է, սիլ եղած է։ Ուրեմն Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության կորձունեությունն է այս կորձը առաջ տանել pedagogan մագարտակով։ Բարոն Արափապյան, ցեզի գուզեի հարցում արցնել այս իրարավալ վիճրի երբ որ կներկայացվի բարձր մարմիններուն, որովհետև շատ անգամ թուղթեր կներկայացվի իրարավալ վիճիրներ կներկայացվի United Nation-ին, բայց անպատասխան գլա։ Գուզեի քիչ բացատրեք այսօր ավելի բարձրությունը ինչ է։ Նայեք, իրավարար վճռի arbitration-ների, arbitrable-ների կարևորությունը այն է, որ այն ի տարբերություն պայմանագրերի չունի առաջին հերթին ժամանակային սահմանափակում, սա շատ կարևոր է, այսինքն ինչքան էլ ժամանակ անցնի այն ուժի մեջ է, որտեղ վերջո դա դատարանական վճիռ է։ Երկրորդը այն է, որ այն պարտադիր է կատարման համար, այսինքն ինչպես դատական վճիռը, որը կայացվել է եւ որը չունի բեկանման գործընթաց, պիտի կատարվի։ Եվ եթե չի կատարվում, չի նշանակում, որ չկատարվելով այն չեղյալ է հայտարարվում։ Եվ երրորդ կարևորությունն այն է, որ այն չի կարող վերաձևակերպվել, վերաքննարկվել։ Ես կարծում եմ, որ երբ որ 1920 թվականին հայկական հարցը քննարկվում էր սահմանների հարցը, եթե ուշադրություն դարձնեք, բոլոր հողային հարցերը Սևրի պայմանագրի մեջ եւ Փարիզի հաշվով լուծված են հենց առանցին այդ տարածքային բաժնում, բայց Հայաստանի տարածքների հարցը լուծված է քաղաքական բաժնում, այդտեղ առանցին բաժին կա։ Ինչու՞, որովհետեւ ակնհայտ էր, որ այն ժամանակ լուծումը չէր լինելու, բայց պետք էր այնպիսի որոշում կայացվել, որը հնարավոր չլիներ տարիների ընթացքում փոփոխության ենթարկել։ Եվ այսօր հենց կարևորությունն այն է, որ ասենք հետագայում կնքված Ալեքսանդրապոլ, Մոսկվա կարս այդ պայմանագրերը չեն կարող սրա վրա ազդել։ Այսինքն ինքը որպես իրավական վճիռ մնում է ուժի մեջ։ Նորից կրկնելով ասեմ, որ մեր խնդիրը պարզապես սա քնած վիճակից բերել ավելի քաղաքական դաշտ, հետո տանել այդտեղից արդեն իրավական դաշտ։ Մինչև 30-ական թվականները այս հարցը շոշափվել է, Շեխ Վահան Քարտաշյան կարին շատ զբաղվել է, բայց կարծում եմ հենց այն պատճառով մենք արդեն հպանցիկ անդրադարձանք, երբ որ Հայաստանի հողերի հարցը ընկալվեց որպես ՍՍՀ հզորացման հարց, հարցը ակամայից հետ գնաց։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ ցեղասպանության հարցի առաջ մղելը 60-ական թվականներին պայմանավորված էր սառը պատերազմով, այսինքն այն ժամանակ նույն ամերիկացիները, ամերիկա հայերը, Շեխ մակարթիզմի շրջան էր 50-ականներին, շատ վտանգավոր էր
Այսինքն եթե մի հայ Ամերիկայում ասեր, որ հողերը տվեք Հայաստանին, դա նշանակում էր հողերը տվեք Սովետ Միությանը, որ նշանակում էր հակապետական կոչ։ Դրա համար դա եկավ առաջ, ես հասկանում եմ, պարզապես իր դերակատարությունը կատարել է, հիմա 90-ականներից մենք նորից պիտի կենտրոնանանք մեր բուն իրավունքների վրա, որովհետև ես կարծում եմ, որ ցեղասպանության հետևանքների հաղթահարումն է կարևորը եւ ոչ թե ցեղասպանության ճանաչումը, որտեղ ցեղասպանության ճանաչումը ինքնանպատակ չէ, այն միայն ճանաչումով։ Իսկ ցավոք սրտի մենք հասել ենք այսօր նրան, որ անգամ այսպես կոչված մեր թուրք շատ բարեկամներ, որոնք հանդես են գալիս ցեղասպանության ճանաչման օգտին, կտրուկ դեմ են որևէ, այսինքն զիջումների, առավել եւս տարածքային զիջումների, որը սխալ է, որտեղ մենք ենք իրանց մեջ տպավորություն ստեղծել, որ կարծեք թե մենք պատրաստ ենք բավարարվել միայն այդ ճանաչում։ Մենք հիմա պիտի այդ հարցը լուծենք, որտեղ առավել եւս մենք շատ ժամանակ չունենք, այստեղ արդեն նշվեց, մենք ունենք արտագաղթ, մենք ունենք ծածող սպյուրք, այս ամբողջ չկա։ Առաջիկա 20 տարին է մեզ համար, 20-25 տարին է, որ ամենահրատապ շրջանն է, որ պիտի լուծենք։ Հակառակ պարագային գնալով զուտ դժվարանում է, որովհետև այդ սերունդները հեռանում են այս հարցից։ Շատ ճիշտ է, նամանավանդ հիմա ինչպես որ ասիք արտագաղթ, custom union-ի միացում, ցուլում, այս ամենքի համար սպիրկը պետք է նամանավանդ այս իրարաբար վճռի բարդատրումը տնե Հայաստանի պետության վրա եւ Արևմտյան Հայաստանի վտանգի կառավարությունը կարող է այդ կորզը ընել եւ դանել առաջ, որովհետեւ արդեն սկսված է։ Բարոն Մկրտչյան, ցեզ ես հարցում ունեմ, մեմևս շատ կարևոր է, որ այս չափ դարիներ, կուզեմ նույն հարցումը, նման հարցումը ցեզ, այս չափ դարիներ, որ չի կարողացած այս հարցը մեջտեղ թրվել եւ հանգարձակի մեջտեղ գուկա եւ անշուշտ է տարբերակ կա, Բարոն Փափյանի տարբերակը Հայաստանի պետությունը պետք է ներկայացնի, իսկ մեր տարբերակը ժողովուրդը պետք է ներկայացնի, ժողովուրդը պետք է ստեղծի կառավարություն եւ ներկայացնի։ Ձեր կարծիքը կուզեմ ինչպես պիտի գտնանք համագործակցել այսօր շուրջ։ Եվ եթե հանգարձակի Հայաստանի պետությունը փոխի իր միտքը արդյոք ինչ պիտի կատարվի Արևմտյան Հայաստանի վտանգի կառավարությանը։ Նայեք, դուք ասեցիք արդեն մեծ կտորներով, ուրեմն կա պետական միավոր Հայաստանի Հանրապետություն, որը այս պահին ձեռնպահ է մնում հողային պահանջատիրություն ներկայացնելու, կա ազգային շարժում, որը ունի իր կառավարությունը, որը փորձում է այն ինչ որ չի կարողանում կամ չի ցանկանում ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը, ինքնակազմակերպման միջոցով իրականացնի ինքը։ Սա նպատակ հասնելու համար անցյալ անգամ ասեցի, նորից կրկնում եմ 450,000 Արևմտյան Հայաստանից փախած եւ Սփյուռքում ծավալած հայության ժառանգները պետք է ներկայանան եւ իրենց ինքնությունը ցույց տան, ոչ թե որպես Միացյալ Նահանգների կամ այլ մեկ երկրի քաղաքացի, այլ ինքնաճանաչվեն եւ դառնան Արևմտյան Հայաստանի քաղաքացի։ Ինչու եմ գրում, սրանք քաղաքական կատեգորիաներ են, դարձան Արևմտյան Հայաստանի քաղաքացի, կարողանում են խնդիրը բարձրացնել քաղաքական հարթության վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիները չկարողացան խնդիրը բարձրացնելու։ Գներեք, մեկ վարքան ես նույն միտքը կուզեի համատեղ հարցնել, արդյոք պարոն Փափյանը համաձայն է, որ ժողովուրդը մեր ազգի զավակները դառնան Արևմտյան Հայաստանի վտանգի արևմտահայերու քաղաքացիներ։ Ներողություն, ես միտքս վերջացնեմ, փոխանցեմ պարոն Արա Փափյանին։ Այստեղ խնդիրը հարկավոր է հստակ բաժանում անել։ Քայլը, որ ես առաջարկում եմ, դա մեկ նպատակ ունի, որպեսզի հայի մեջ արթնանա հայ լինելու խնդիրը, սեփական հայրենիքի նկատմամբ պատասխանատվություն ունենալու խնդիրը։ Առաջի կարևոր քայլը սա։ Երկրորդը հնարավորություն կտա կառույցին ներկայացնելու Հայաստանի Հանրապետությանը իրավունքը, որը կառուցվում է արդեն այդ քաղաքացիների ազգությամբ հայ իրենց ճանաչված քաղաքացիների ցանկությամբ։ Շնորհակալություն։ Ոս ես մեջբերում ուզեմ անել ինչ հնարավորություն ունի բանջարությունը, եթե բանջարեր չի գա, եթե գոյություն չունի Արևմտյան Հայաստանի քաղաքացի գոյություն չունի աշխարհի վրա, ովքեր են ուրեմն այդ հողերը բանջարները։ Այս հարցումը պիտի դրվի, չէ, գամա թե ագամա։ Այսին
ես կգարձեի, որ ավելորդ է այն հարցումը, թե պետք է լալ Արևմտյան Հայաստանի քաղաքացի թե չէ։ Եթե Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ գոյություն չունին, կանադացիներ, ամերիկացիներ ու ֆրանսացիներ են, ապա իրենց երկիներում մեջ ապրում են։ Բարոն Փափյան։ Նայեք, նորից մենք հարցը պիտի բաժանենք երկու հարթության, քաղաքական եւ իրավական։ Եթե քայլը կատարվում է որպես քաղաքական քայլ, քաղաքական քայլը ընդունելի է, որովհետեւ գիտեք, սա ցևով հնչեցնելու ցև է, որ պահանջներ կա։ Անպայման միան քաղաքական կետնի վրա է մեր խոսածը։ Ներկայիս որ եթե մենք հարցը տեղափոխվենք իրավական առումով չի կարող լինել Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն, որտեղ Արևմտյան Հայաստան պետություն չի եղել, եթե չկա պետություն, չի կարող լինել քաղաքացիություն։ Բայց մեր խոսքը այսօր քաղաքացիներու վրա է։ Մի վարքյան ես պատասխանեմ, ոչ միայն պիտի լինի պետություն, այլ նաև ճանաչված պետություն։ Այսօր մենք ունենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, հռչակված հանրապետություն, որը ունի միջազգային ճանաչում, հետևաբար ունի քաղաքացիություն։ Այսինքն այդ իրար հետ բխում է, դա իրավական առում։ Բայց ես նորից եմ կրկնում, քաղաքական պայքարի մեջ ուրիշ հարց է։ Ես օրինակի, նայեք, ես որևէ ոչ կուսակցության, ոչ կազմակերպության, ոչ արևմտահայ, ոչ արևելայ, ես գործում եմ որպես անհատ մարդ, անդամ չեմ որևէ կազմակերպության կամ կուսակցության։ Եվ ես համագործակցում եմ բոլորի հետ, ովքեր հնչեցնում են հողային պահանջատիրության հարցը։ Հիմա հնչեցման ձևերը տարբեր կարող են լինել։ Օրինակի համար թեկուզև այդ, չգիտեմ, քաղաքացիություն կոչեցած հարցել եմ ասում։ Հարցը դա պարզապես հարցը բարձրացնելու ձևերից մեկն է, որովհետև այստեղ շատ կարևոր մի պահ կա ինձ համար։ Ժողովուրդը միշտ պիտի հետամտիր իրավունքներին։ Ինչու եմ ասում, որտեղ եթե վաղը մենք մտնենք միջազգային դատարան, եթե ինչ-ինչ հանգամանքներով, այնտեղ մեր դեմ հայցը չընդունելու պատճառաբանություններից մեկը կարող է այն լինել, որ Հայաստանի Հանրապետությունը, որը միակ իրավատերն է, կրկնում եմ, այստեղ իրավական առումով միայն Հայաստանի Հանրապետությունն է, հարցը չի բարձրացրել, հետևաբար գործում է էստոպելի սկզբունքը, այսինքն անգործության հետևանքով իրավունքները կորցնելու սկզբունքը։ Մենք գոնե կփորձենք հակադրել այն բանին, որ այո պետությունը որպես իր քաղաքացիների միավորում չի դրել այս հարցը, բայց իր քաղաքացիները, ինչպես նաև իր, այսպես ենք, ազգակիցները, հարցը պարբերաբար քննարկվել է, չի մոռացության չի տրվել։ Եվ օրինակներից մեկը, չգիտեմ, սկսած այսօրվա այս հաղորդումով, ժողովներով, վտարանդի կառավարության, հայ դատի գրասենյակի, եկեղեցիով ասված անգամ քարոզի միջոցով կարելի է փաստել, որ հարցը շարունակաբար գտնվել է մեր օրակարգում։ Սա շատ կարևոր է քաղաքական առումով։ Կրկնում եմ, իրավական առումով գուցե ոչ, բայց քաղաքական առումով կարևոր է, որովհետև մեր դեմ գործելու են, չէ՞, մեր դեմ գործելու են։ Հետևաբար ամփոփելով ասեմ, ցանկացած գործողություն, որը փաստում է մեր հետևողականությունը պահանջատիրության հարցում, մեզ համար ընդունելի է։ Շատ բարի, արդեն ինչ կնշենք, մեր ժամանակը վերջացավ այստեղը, մի քանի հարցումներ թեր գալ պիտի 1-2 շաբաթ վերջ, որ հանդիպենք, հաջորդ հանդիպումին կգնանք նորեն այս հարցումները, որով շատ կարևոր հարցումներ են, որ պետք է դրվի եւ պատասխանը ստացվի, որովհետեւ վերջի ասիկա շարժումն է, որ պիտի իրականացնե, հավատքով պիտի իրականացնե ազատագրումը եւ բանջարդությունը։ Բարոն Մգրչյան եւ բարոն Փափյան, շնորհակալ ենք, որ եկաք, կրնակ քիզի վրա մնալ դուք, վերջը հաղորդում եմ, վերջ կգնալ հերացանողները կլան ցեզ հարցումներ ուզեն հարցնել, ուրեմն որովհետեւ մեր ժամը վերջացավ, հասավ իր ավարտին, մենք պիտի միանանք ցեզ հետ հաջորդ շաբաթ, շնորհակալ ենք բարոն Արմենյան, որ եկաք եւ շնորհակալ ենք, որ մեզ հետ միացաք, մինչեւ քաշաբաթ ասված ցեզ հետ։